Մենք բացում ենք մեր գեղեցկության սրահը, որտեղ յուրաքանչյուր մանրուք ստեղծված է սիրով ձեզ համար։ Այստեղ յուրաքանչյուր այց կլինի փոքրիկ տոն հոգու և արտաքինի ներդաշնակության համար։ Գեղեցկությունը սկսվում է հոգատարությունից, իսկ մենք այստեղ ենք ձեր ամենօրյա քայլը վերականգնելու և շեշտելու համար։ Նոր անուն, նոր որակ։ Գեղեցկության աշխարհի վերջին նորամուծություններն է բերել Գյումրի Գևորգյան Պերմանենտ Բյութի սրահը։ Հիմնադիր Լենա Գևորգյանը 7 տարուց ավելի մասնագիտական փորձ ունի պերմանենտ դիմահարդարման ուղղության մեջ։ Սրահի աշխատանքային շեշտը դրել է հենց պերմանենտ դիմահարդարման վրա։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում պերմանենտ դիմահարդարումը։ Այն կարելի է համարել դեկորատիվ կոսմետիկայի այլընտրանքը, երբ կինը դիմահարդարմանը հատկացվող ժամանակը խնայում է, միևնույն ժամանակ միշտ խնամված ու գեղեցիկ տեսք է ունենում։ Перманентный макияж, он носит Պերմանենտ դիմահարդարումը կարող է պահպանվել 1-ից մինչև 2 տարի, կախված այն բանից, թե ինչ պիգմենտներ ենք օգտագործում և մաշկի ինչպիսի խորությունների վրա ենք աշխատում։ Այստեղ շատ կարևոր է մասնագետի պրոֆեսիոնալիզմը։ Գևորգյան Պերմանենտ Բյութի սրահի մասնագետներն աշխատում են ոչ թե արհեստականություն հաղորդել արտաքինին, այլ ընդգծել բնական գեղեցկությունը, իսկ նորագույն տեխնիկաներն ու նյութերը հնարավորություն են տալիս ավելի կատարյալ դարձնել երբեք չհնացող մոտեցումը՝ բնական գեղեցկության ընդգծումը։ Я наблюдала очень много работ. Я Բավական մանրամասն ուսումնասիրել եմ տարբեր տեխնիկաներ ու մոտեցումներ։ Կարող եմ ասել, որ մեր մասնագիտության մեջ կարևոր է արհեստականություն չհաղորդելը։ Մենք մեր հաճախորդների արտաքինին ոչինչ չենք ավելացնում։ Շատ կանայք կարծում են, որ դիմահարդարում նշանակում է դեմքին ինչ-որ բան ավելացնել։ Սա ամենատարածված սխալն է։ Մեր գեղեցկության սրահում մենք պարզապես ընդգծում ենք բնական գեղեցկությունը, իրական դիմագծերը, և այս ամենն անում են պրոֆեսիոնալ ու պատասխանատու մասնագետները։ Գևորգյան Պերմանենտ Բյութին բազմագործառույց սրահ է։ Այստեղ առաջարկում են թարթիչների երկարացում, հոնքերի լամինացիա, դիմահարդարում, մազերի երկարացում, վարսահարդարի, կոսմետոլոգի և մատնահարդարի ծառայություններ։ Այս գեղեցկության սրահը քաղաքում այն քչերից է, որն առաջարկում է նաև տղամարդկանց մատնահարդարում։ Գևորգյան Պերմանենտ Բյութին ևս մեկ կրթական բաղադրիչ ունի։ Այստեղ սկսնակները կարող են տարբեր մասնագիտացումներ ձեռք բերել, ինչպես նաև արդեն իսկ շուկայում գործող մասնագետները հնարավորություն ունեն վերապատրաստվել։ Для меня обучение – это развитие в первую очередь. Любая Կրթությունն ինձ համար առաջին հերթին նշանակում է զարգացում։ Ցանկացած մասնագիտության մեջ կրթվելը անընդհատ պրոցես պետք է լինի։ Շատ կարևոր է տեղում չդոփել, միշտ առաջ գնալ։ Իսկ դա հնարավոր է միայն կրթվելով, քանի որ անընդհատ փոխվում են աշխատանքային գործիքները, նյութերն ու մոտեցումները։ Նորամուծությունների ետևից պետք է կարողանալ հասնել։ Գևորգյան Պերմանենտ Բյութի գեղեցկության սրահը հաճախորդներին գրավելու մեկ բանաձև ունի՝ պատասխանատու և որակյալ աշխատանք։ Իսկ բացման առիթով սրահի ղեկավարությունը անակնկալ էր պատրաստել բոլոր հյուրերի համար։ Անցկացվեց խաղարկություն, որի արդյունքում բոլորը ստացան նվերներ։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարագյան, Հորիզոն։